Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրվածրագիրն է։ Պոնտոսահույների ցեղասպանությունը Արևմտյան Հայաստան ազգային ժողովում, Պոնտոսահույների ցեղասպանության հիշատակի օրը, Խեյա կորչալ արևմտահայերենը, Հազար դհոլ Գինեսա ռեկորդ Հայաստանում, ցեղասպանական գործընթացը ահազանգ Ամերիկայից, Լիտվայի ագնախարը ծիծեռնակաբերդումը, CNN Իսրայելը օժումը Իրանի Իրան թխե, Հինչանինք Աշոտ Հարությունյան։ Արևմտյան Հայաստանը ազգային ժողովի 17-րդ նիստը անդրադարձ Պոնտոսահույների ցեղասպանությանը 2026 թվականի մայիսի 20-ին առցանց ձևավ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 17-րդ նիստն է, իլեր 17 պատգամավորների մասնակցությունով։ Նիստը անցկացրալ Մարիետա Դոմիկյանը, քննարկվալա ազգային ու քաղաքական կարևոր հարցեր, մինգել ներկայացվալա մայիսի 24-ին նախատեսվող առցանց հանդիպումը նվիրված ազգային ժողովի ստեղծման 13-րդ ամյակին։ Նիստում հատուկ անդրադարձ է իլել Պոնտոսահույների ցեղասպանությանը, մասնակիցները շեշտ անվեր հայերնա Պոնտոսահույները 20-րդ դարի սկզբին ենթարկվան նույն ցեղասպան քաղաքականությանը, կոտորածների տեղահանության մշակութային ոչնչացման։ Ելույթ ունեցողները կարևորալ են պատմական հիշողության պահպանումն, արդարության պահանջի շարունակական պայքարը։ Երևանում Արևմտյան Հայաստան Հանրապետության առաքելությունում հուշ հանդիպումալ նվիրված Պոնտոսահույների ցեղասպանության հիշատակին։ Միջոցառումը նախաձեռնացել է Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային ժողովի նախագահ Տիկին Էլի Հարությունյանը։ Բացման խոսքում ինքն ընդգծալավեր ցեղասպանությունների ջինյան չմնադատապարտումը կարևոր են թեզը հանցագործությունների կանխարգելման հետի նշելավեր պատմական արդարությունը հալամ ամբողջությամբ վերականգնվալ չի։ Ելույթանոցալ նաև ազգային ժողովի պատգամավոր Աշոտ Հարությունյանը վերխոսալ ցեղասպան քաղաքականությունների շարունակական վտանգի ու պատմական հիշողության պահպանման կարևորության մասին։ Պատմական տվյալները Պոնտոսահույների ցեղասպանությունը սկսվել է 1916-ին, իսկ 1919 թվականի մայիսի 19-ը Մուստաֆա Քեմալի Պոնտո ժամանելի օրը համարվում է ցեղասպանության հիշատակի պաշտոնական օրը։ Արևմտահայերենին կորուստը տարալա լուրջ խնդիր, վերընտանիքներում հայերենը դուսյամողվում առօրյա շփումը խզվում է լույզրի բնական փոխանցումը սերունդներին, վտանգելով նաև ազգային ինքնությունը։ Մերձավոր արևելքին հայկական համայնքներում արևմտահայերենը կան վաղտ պահպանվալա շկոլների ու համայնքային կառույցների շնորհիվ, բայց պատերազմն է արտագաղթը փոխանցի իրավիճակը։ Արևմտյան երկրներում ինտեգրման ու ձուլման պայմաններում շատ ընտանիքներ նախընտրում են օտարլույզուն, հին չինդերդան մայրենին աստիճանաբար նահանջում։ Ուսումնասիրությունները նշանցն տան վեր արևմտահայերենի փոխանցումը մերձավոր արևելքում հստում է 65-ից 75%-ի, բայց Եվրոպայում ու Հյուսիսային Ամերիկայում հալամ նվազում է մինչև 10-ից 20%։ Մասնագետները նշում են, լույզվի պահպանումը հնարավոր է, եթե ընտանիքը, շկոլն ու համայնքը միասին գործ անին։ Արևմտահայերենը մենակ լեզու չի։ Ինքնության, հիշողության ու արմատների պահպանման կարևոր հիմքն է արևմտահայերենը։ 2026 թվականի մայիսի 21-ի մուզիկան Տարա Գևորգյանը ներկայացրել է վերածնուն տեսահոլովակը, վերը ստեղծվել է Հազար դհոլ մշակութային նախագծի շրջանակում ու գրանցվել է Guinness World Record-ում։ Նկարահանումները տեղի ունեցալ Արարատը Արագած Աֆոնի միավորելով ավելի քան 1400 դհոլահարների, երաժիշտների ու պարային խմբերի։ Նախագծի մասնակցան սահմանամերձ համայնքներին ջահիլնեն։ Վերածնունդը սկսվում է ուժգին դհոլային ռիթմերով ու բրծնում է Կոմիտասի տեր ողորմյա խորհրդանշելով բաժանումից բիդա միասնության անցկացումը։ Արա Գևորգյանը նշելով նախագիծը ծնվել է հասարակության ներսումը արկա պարակտման հաղթահարման գաղափարան։ Վիդեոյում այդ միասնության ուղերձը ներկայացված է նաև Կայենի ու Աբելի հիաշտության խորհրդանիշավը, իսկ վերջում ընդհանուր պատկերը ձևավորում է մի հատ բառ՝ սեր։ Ամերիկայի հայ իրավաբան ու միջազգային իրավունքի փորձագետ Գառնիկ Քերքոնյանը հայտարարում է, որ հայությունը սոր գտնվում է շարունակվող ցեղասպանական գործընթացի մեջ։ Իրանասելավը 2023 թվականի Արցախ իրադարձություններին Սյունիքի վերաբերող զարգացումները նույն քաղաքականության շարունակությունն։ Քերքոնյանը նշում է, որ հայ հասարակությունը շուշուտ առանձին դեպքերի դիտարկում չի որպես միամբողջական գործընթաց, ինչին դարդանել վտանգն լիարժեք գնահատվում չեն։ Ընդգծում է, որ 1915 թվականի ցեղասպանությունը մինչև սոր բռնությունների նատեղահանությունների շղթան ունի պատմական շարունակականություն։ Իրավաբանին կարծիքավը միջազգային հարթակներում անհրաժեշտ է ներկայացնել այս իրադարձությունները որպես միասնական պատկեր ու առաջնահերթ ուշադրությունը տալ Արցախաժողովրդի յետռնալի իրավունքի հարցին։ 2026 թվականի մայիսի 21-ին Լիտվայի արտաքին գործերի նախարար Կեստուտիա Բուդրիսը քեցել է Երևանում գտնվող հայերի ցեղասպանության զոհերի հիշատակի նվիրված հուշահամալիրը։ Հունցը հայտնում է Արևելյան Հայաստան արտաքին գործերի նախարարությունը, նախարար Բուդրիսը Արևելյան Հայաստան արտաքին գործերի նախարարին տեղակալը Մնացական Սաֆարյանին ուղեկցությունով քեցել ցեղասպանության հուշահամալիր Ծիծեռնակաբերդ։ Այցին վախտ ինքը ծաղկեպսակատիրել հուշահամալիրում ու հարգանքի տուրք համատուցալ հայերի ցեղասպանության զոհերի հիշատակին։ Լիտվայի արտաքին գործերի նախարարը Հայաստան Արարելեկած
մայիսի 19-ին պաշտոնական այցի շրջանակում։ Իրան այցը ընդգծում է երկու երկրների միջև քաղաքական երկխոսության ու համագործակցության շարունակական զարգացումը։ Իսրայելի ղեկավարությունը տրամադրված է Իրանադեմ ռազմական գործողության շատ շուտ վերսկսմանը, սակայն դժգոհ է Ամերիկայի նախագահ Դոնալդ Թրամփի դիրքորոշման վերից Թեհրանը օգտվելով հունցը կարծում են հրեական պետություններում միտումնավոր ձգձգում է դիվանագիտական դադարը։ Սրա մասին հայտնում է CNN-ը, հղում անելով Իսրայելի կառավարությունում իրան աղբյուրներին։ Աղբյուրը մեկնաբանալա Թրամփին է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի վերջին զրույցը վերը ինքը վրակալա որպես լարված։ Զրույցանը յետը իսրայելական անգինում մտահոգված է Ամերիկա առաջնորդի դիրքորոշմամբ վերահանգեցնում է տիկ-տիկվող իրավիճակի մինչդեռ իսրայելական կառավարության ամենաբեցյուր մակարդակներում կա Իրանի դեմ ռազմական գործողություններ վերսկսելի ուժեղ ցանկություն։ Աղբյուրը իվիլցրալավեր Նեթանյահուն վրդովված է Թրամփի հետ զրույցությամբ, որովհետև մտածում է վեր ներկայիս դադարը մենակ օգտապերում Իրանին։ Արևելյան Հայաստանապետականության առաջին ծառացած վտանգների պայմաններում առաջնային անհրաժեշտությունը ազգային համախմբումն է պետական շահերի պաշտպանությունն է։ Աշոտ Հարությունյանը պնդում է վեր ներկայիս պարտվողական քաղաքականությունը պիտի փոխարինվի ազգային համաձայնության կառավարությունով ու թեզա ռազմավարական մոտեցումով։ Տեքստում ինքը առանձնացնում է մի քանի հիմնական ուղղություններ՝ բանակի տեխնոլոգիական վերազինում, ռազմավարական դաշինքների խորացում, տնտեսական անվտանգության ամրապնդում ու Արցախահարցի միջազգային ակտիվացում։ Աշոտ Հարությունյանը որպես օրինակն է հիշատակում է Ֆինլանդիայի դիմադրությունը, ծմռնվա պատերազմի վախտը, Իսրայելի ռազմատեխնոլոգիական քաղաքականությունը, Քյուվեյթի դեօկուպացիայի միջազգային գործընթացն, Կիպրոսի իրավական պայքարը։ Իրանը սելավը Արցախաժողովրդի ետրնալի իրավունքը պիտի դառնա Հայաստանը արտաքին քաղաքականության գլխավոր առաջնահերթություններից մեկը, իսկ ազգային ուժերի համախմբումը գոյատևման հիմնական պայմանը։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտ տեսքանք նախատեսալա պրիկ ուշադրության հետի պնդկացիք։